Հրավիրենք մեր աստղաբան Լուսյային տաղավար։ Հրավիրենք։ Բարև Լուսյա ջան։ Պրիվետ։ Արտահայտությունը ես սիրում եմ քեզ, տևում է մի պահ, իսկ ցույց տալ թե ինչպես մի ամբողջ կյանք։ Ես հավիրում եմ մեր տաղավար մի շատ սիրունի քարսիկ այսօր ունենք, Սուսաննային։ Բարև ձեզ։ Ում հետ եկեք ես, Սուսաննա։ Ընկերուհուսի եմ։ Մի տակայնա մոլադա է, ձևուչկա։ Շատ հաճելի է, նա ենք եկրանում։ Սուսաննա Հովսեփյան 26 տարեկան է, մասնագիտությամբ իրավագետ, բայց ըստ մասնագիտության դեռ չի աշխատել։ Սուսաննան սիրում է ուրախացնել շրջապատի տղամարդկանց, չափազանց ավասարը կշռված, ընկերասեր ու շփվող աղջիկ է։ Կյանքում սիրել է մեկ անգամ, ցավոք նրա ընտրյալը տղամարդուն անվայել պահվածքուն էր, անվստահելի և փոքրոքի մարդ էր, ով առանց բացատրության անխոս հեռացել է նրա կյանքից և ամուսնացել ուրիշի հետ։ Սուսաննայի համար կարևոր չեն ոչ ընտրյալի տարիքը, ոչ սոցիալական վիճակը։ Այսօր նա ուզում է ծանոթանալ հավասարակշռված, գեղեցիկ և խելացի տղամարդու, ով կհասկանա և կսիրի իրեն և պատասխանատու կլինի իր խոսքերի համար, հատկապես երբ ծնկաչոք կասեն իրեն, արի ամուսնանա։ Շատ լավ ցանկություն ունես, շնորհակալ եմ։ Այսինքն ինքը իրան լավ գնահատում է, ուզում է, որ այդ գնահատականի տղա հանդիպի։ Ճիշտ եք։ Մեծ ափսոս չի, սա ոնց է կարողացել քեզ տանել։ Ես էլ եմ զարմանում։ Իսկ ի՞նչն էր պատճառը, ո՞նց ես կարծում Սուսաննա ջան։ Պատմի քո պատմությունը։ Հանդիպումը շատ գեղեցիկ էր սկզբից, բավականաչափ երկար շփվեցինք, բայց հետո առանց ինչ-որ բացատրություն տալու հեռացա։ Որոշ ժամանակ անց իմացա, որ ամուսնացել է մեկ ուրիշի հետ։ Միգուցե ինքը իր հետ կապված էր, երբ հանդիպել էր։ Հիմա մարդիկ շատ են կատարելագործվել դերասանության մեջ, այնպես որ չես կարող իմանալ, ճիշտ է ասում թե սուտ։ Դու գիտեմ, որ շատ ծանր եք տարե։ Այո, բավականաչափ ծանր։ Գիտես, Սուսաննա, ես կարծում եմ, որ ծանր ես տարե, որովհետև երբ ինչ-որ մի բան պարզ չի քեզ համար, այդ դա է, որ շատ ծանր հետ է թողնում։ Եթե ինքը ասեր պատճառը, գիտես, կներես, բայց ես ուրիշին եմ հանդիպել, բայց երբ որ հեռանում են առանց խոսքի ու դու մնում ես այդ վակուումի մեջ ու չես հասկանում, թե ինչն էր պատճառը, փնտրտուկների մեջ ես, բայց չես գտնում պատասխանը, դա իրոք ծանր է։ Դու կլիովին իրավացի ես։ Բայց արդյոք ես ես եղել առանց պատճառաբանության թողեց հեռացավ ու դու այսպես անտարբեր մնացի։ Անտարբեր չմնացի, ինչպես ասացի, շատ դժվար էի տանում, բայց հետո… Բացարձակ զրույց չեք ունեցել հետո։ Ոչ, պարզապես վերցրեց ու հեռացավ։ Բայց դու չէ հետաքրքրվեցիր ինչու։ Հետաքրքրվեցի, զանգահարում էի, պարզապես չէր պատասխանում զանգերին։ Դե աղջիկ, ինչքան պետք է ինքնասիրությունով կորցնի, որ տղայի ետևից ընկնի, ինչքան որ սիրի այդ տղային։ Բացարձակ զրույց չեք ունեցել։ Ոչ։ Ու մինչև այսօր։ Մինչև այսօր։ Իսկ չես կարող պատկերացնել ինչու։ Գլխանց ասեմ, որ հետո ընտրի։ Ոչ չես կա։ Որ գանձիկ տանի։ Չէ։ Բացի նրանց, որ հետո ամուսնացել է։ Ճիշտն ասած, ոչ։ Ես չեմ կարող պարզապես կանխորոշի կամ կախաբուշակի։ Ոչ, ոչ մի վեր։ Սոնչկա, դու մասնակիտություն ունես, դու շատ զարգացած աղջիկ ես, вроде бы всё на месте։ Правильно։ Այսինքն սխալ չես հնդրում քո մեջ, չկա սխալ։ Ոչ, պարզապես ես միշտ ինձ ներկայացրել եմ այնպեսին, ինչպեսին որ կամ։ Ոչ փորձություն փոխել։ Բնավորությամբ շատ շփվող եմ, ասա խոսող, ընդհանրապես շրջապատից ուրախացնող։ Ես ունեմ, կարող եմ նաև հավասարակշռված լինել, եւ իհարկե տեղում եմ։ Ո՞ր պատճառ չեմ տեսնում։ Դուք ո՞ւմ հետ եք ապրում այս պահին։ Ծնողներիս։ Ծնողներիս։ Մայրիկիս եւ հայրիկիս այո։ Դե ի՞նչ, ես հույսով եմ, որ դուք անպայման կհանդիպեք ձեր երկրորդ կեսին։ Շնորհակալ եմ։ Գեղեցիկինը, աղջիկը չի կարող այդպես միայնակ մնա։ Տեսնենք ինչ կասի Լուսյան մեր աստղաբանը։ Միանշանակ կհանդիպես Սուսան, հա՞։ Այո, Սուսանը։ Ես քեզ խորհուրդներ եմ ուզում տալ։ Աշխատի քո անձնական հարցում ոչ մի աղջկա հետ մի բացվիր, մի շփվիր։ Աղջիկների կողմից քեզ մոտ միշտ հատկապես անձնականիտ եմ ասում։ Միշտ հաճություններ կլինի, քեզ խանգարեն։ Քո հարցերը ինքդ լուծիր, դու կարող ես։ Իսկ թե ինչի հետ ընկերդ գնաց, որովհետև դու զոհի կարգավիճակում ես միշտեղ եք, ենթարկվելը շատ է աղել քեզ մոտ։ Դու ել չես զգում, դու ոնց ես, եսը չկա, դու քո եսը չես կարողացել պայել, բայց ես նույնադիրը չխառնես,
Ինչքան քո եսը թուլացավ, այնքան դու կշահագործվես։ Դու դες համաստեղությամբ ցուլ ես, բայց բավականին խոյի նշաններ կա։ Խոյը շատ գոռում-գոռում իր ֆրլիդեր, բայց ինքը առաջնորդ չի, ինքը շատ է ենթարկվում։ Այ քո ենթարկվելուց է, որ ընկերդ գնացել է։ Իսկ մյուսը քո կյանքի ընկեր ընտրելու ամուսնության համար կամուսնանաս միանշան։ Ուղղակի աշխատի, որ քեզանից մեծ լինի։ Այդ ու շեշտել էր, որ տարիքը կապ չունի, իսկ ես կասեմ, ինչքան մեծ, ինչքան հասուն, դու ավելի մանուկ կերևաս իրա մոտ, ու ինքը քո վրա գդողա, դա ավելի ճիշտ կլինի, հիշիր դա։ Շնորհակալ եմ։ Դու ինչ կասես։ Ինքը շատ շփող աղջիկ է, ընդհանրապես շատ խելացի ու տղաների հանդեպ ընդհանրապես շատ խիստ է ու վերաբերվում է այնպես, թե ոնց ես կարծում, ինչու ես քեզ սուսանում։ Նեգուցե դարը փորձից է։ Այսինքն դժվար է։ Վախենում ես, որ նորից քեզ կլքեն։ Այո, վախը կա։ Այդ վախը պետք է քո մեջից հանես։ Իսկ դու դրանից հետո ոչ մի անգամ չես սիրահարվել, չես հրապուրվել։ Ներ հրապուրանք եղել է, բայց լուրջ չի եղել, քանի որ ամեն անգամ, երբ հարցը վերաբերվել է սիրուն, մի տեսակ անվստահությամբ եմ վերաբերվել, մի քիչ քաշվելով, վախենալով, որ գուցե սա էլ է դերասան։ Հասմասերը գիտես ինչ է, երբ որ 4 ոտ վերմակի տակից երևում են։ Հրավիրենք տաղավար, մեր առաջիր տեսացույին, դիմավորի Սուսանատան, դիմավորի Լիպարիտին։ Բարձրս, իմ անունն է Լիպարիտա։ Իսկ իմն է Սուսաննա։ Շատ հաճելի եմ։ Հաճելի եմ։ Հուսով եմ, որ ինձ կընտրեք։ Բարի ձեզ։ Բարձրս։ Մենակ ես եք է Լիպարիտա։ Այդպես վստահ ես քո ուժերի վրա, հա։ Օգնության կարիք չունես։ Ոչ։ Մոլոդեց, հարուշայ նաչալը։ Արի նրանք էկրանին հետո։ Լիպարիտ Խլղաթյան 21 տարեկան է, մասնագիտություն չունի, 4 տարի ապրել է Մոսկվայում, աշխատել է որպես շինարար, երազում է մեծահորստի կյանքի մասին և դրան ասնելու համար պատրաստ է ամեն ինչի։ Սիրահարվել է դպրոցական տարիքում, շատ մեծ դժվարությամբ հասել է աղջկա պատասխան սիրուն, մի քանի տարի նրանք հանդիպել են, բայց բոլորովին վերջերս բաժանվել են, այն պահին, երբ Լիպարիտը ամուսնության առաջարկ արել և մերժվել է, քանի որ աղջիկը չի ցանկացել վերադառնալ Երևան։ Այսօր Լիպարիտը համոզված է, որ իր ապագա կինը պետք է նախ և առաջ լավ մարդ լինի, նվիրված ու հավատարիմ, իսկ արտաքինը կարևոր չէ, ամուսնանալուց հետո առանձին են ապրելու։ Լիպարիտ, բավոր չես աշխատում, ո՞նց ես ուզում ընտանիք պահես, ո՞նց ես պատկերացնում։ Դե ընտանիք պահելու համար աշխատանք կա, որ հիմա պետք է աշխատեմ, դրա համար եմ էլի գիտեմ, վստահ եմ, որ կարամ ընտանիքը պահեմ, այդ պատճառով։ Չես համբերում աշխատես, աշխատանք գտնես հետո նորից։ Աշխատանքը կա, ուղղակի առաջում չեմ աշխատանք։ Ինձ պատմես, ընտրես հետո աշխատես։ Իսկ ինչ աշխատանք։ Աշխատանքը բանը, մեքենաների այդպես արկղ վաճառք։ Ահա, այդպես։ Հասկացա։ Եվ ուզում ես շատ հարուստ լինես, հա։ Այո։ Լսենք մեր աստղաբան Լուսային, հետո կպատմես քո պատմությունը, լավ։ Լիպարիտ, համաստեղությամբ ավելի է, շատ ուժեղ նշան ա կրակի նշաններից, երեք կրակի նշաններից, տես ինչ հետաքրքիր բաներ կա։ Այ դու ասեցիր, ուզում եմ բիզնես անեմ մեքենայի, չէ՞։ Հարյուծը եթե ուզենա, իրոք կլինի հարուստ։ Առաջին է, քեզ մոտ դու պետք անպայման քո մեջ ստեղծես ներքին ներդաշնակությունը, դա գարմոնիան ա, անթատ քո մեջ պայքար կա, աղջիկ ընտրության հարցում, աշխատանքի հարցում, ճիշտ ա, սխալ ա, կանեմ թե չեմ անի, որի ծայրահեղություններ առաջանում քեզ մոտ։ Ամբողջ կյանքդ պետք աշխատես դու, աշխատես և ընտանիք պահես, ինչի համար եմ սա քեզ ասում, ընտանիք պահելու համար առաջին է քեզ համար աշխատանքն ա, շատ կարևոր ա, առուծը պետք ա բանի, պալատ պետք ա լինի քո տունդ, քո ընտանիքդ, կինդ պետք ա քեզ համար թագուհի լինի, ու կատակներ, առուծը նաև հումորներ ա սիրում, և երեխաներ ա սիրում, և հայրը, սա կասեմ առաջին քեզ։ Լիպարիտ, կամուսնանաս մի աղջկա հետ, որը քեզանից մեծ է, օրինակ մեր Սուսաննա քեզանից տարիքով մեծ է։ Այո։ Կապ չունի քեզ համար, դա նշանակություն չունի։ Դե պատմի, ինչու դուք բաժանվեցիք, դու դենց սիրում էիր այդ աղջկան։ Հյուրացանուղները տարան նրան Մոսկվա, ու ինքը այդ չի վերադառնալ էլ այնտեղուց,
ես էլ եմ Մոսկվայում 4 տարի ապրել եմ այնտեղ, հետո վաճառել եղավ, ես վերադարձա, իսկ իր ծնողները դեմ էին, որ ինքը գարստե, ինքը Մոսկվա դեմ ընդհանրապես չի վերադառնալու Հայաստան։ Իսկ չեք շփվում իրար հետ։ Էլ չէ։ Իսկ դու շատ շուտ չես որոշում կայացել ամուսնության։ Այսինքն ընտանիքը, ծնողները, դու մտածում ես, որ ճիշտ ժամանակին ես որոշում կայացել։ 21 տարեկան ես, չէ՞։ 22 եմ։ Արդեն դարում ես 22։ Համարում ես, որ շուտ չի։ Նորմալ ժամանակ։ Գարժե կարող ես ամուսնանալ ընտանիք։ Այո, բայց ես վստահ եմ, որ կարող եմ։ Վստահ եմ։ Իսկ այդ աղջկանից հետո ոչ մեկին չես հանդիպել, չես սիրահարվել, չէ՞։ Իսկ ընդհանրապես ինչպիսի աղջիկ ես դու հավանում։ Առաջնարդ իմ համար կարևոր է, որ ինքը լինի լավ մարդ, նվիրված լինի։ Իսկ արդյունքապես մեր հարցիկի նման պատկերացնում ես քո կողքին։ Դե ինձ, ես նշեցի, որ իմ համար կապ չունի արտաքինը, իմ համար կարևորը մարդու մարտիներն է ամենաառաջնահերթ։ Իսկ դες համար էլ նշանակություն չունի արտաքինը։ Որոշ չափով, բայց ինչպես ասած, մեր երիտասարդը կարևորը լավ մարտիներն է։ Իսկ դու համաձայն ես քեզանից տարիքով փոքր տղա անդրեն։ Հաշվի առնելով մեր ասաբանի խորհուրդը, ես ընդունում եմ, որ տարիքը որոշ չափով իհարկե նշանակություն ունի, բայց ներկադրությամբ ինձ համար կարևորը լավ մարդ լինելն է։ Դու ո՞նց ես կարծում, իրանք համապատասխան են։ Այո, լիպարիտը շատ համապատասխան է ընկերուհուն, հուսով եմ, որ իրանք իրար ավելի լավ կհասկանան, դե ապեն, չգիտեմ, իրանք թող որոշեն։ Բայց եթե արքիրա դու ես ավանել, ընկերոջը, դու տեսնում ես նրանց միասին։ Հա, եկա իշկիզ լիպարիտին ավանել է իր համար հուսում։ Բարի։ Չէ, ես դուր եկա ինքը։ Հա, ինքին դուր շատ եկա, բայց իրանք այն բոլորը բարի։ Իսկ դիրան հարցեր ունեք դալու։ Ես դեռ ոչ։ Իսկ դու լիպարի։ Չունես։ Թող անգերուն հարցան ինչ կլինի, խնդրում եմ, շատ եմ խնդրում։ Ինչ։ Թող անգերուն լիպարի դու հարցան։ Խնդրեմ։ Հարց դու։ Ну ничего ты похожа, да? Внешне тоже похожа. Լիպարի տանակնկալը ներկայացրու Սուսաննայի։ Սան ջան, դիմավորի։ Նկարի վրա ամկայա, ես ուզում եմ, որ եթե ինձ ընտրես, ստե լինի մեր երեխաների նկարները։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Ապրեք Լիպարիտ, ապրեք, շատ լավ ամեն։ Լիպարիտ, շնորհակալություն, սպասի սենյակում։ Ինչ կասես, Սանչկա։ Դե հաճելի երիտասարդ էր, բայց լավ կլինի, թե մյուս տեխնացուներին էլ տեսնեմ։ Այո, երիտասարդ է, երկուսը ունենք։ Եթերում արի ամուսնանանք հաղորդումն է, եթե ուզում եք մասնակցել մեր հաղորդմանը, զանգահարեք կամ գրեք մեզ, մենք սպասում ենք ձեզ։ Իսկ ես ուզում եմ, որ դու հիմա գնաս և դիմավորես մեր երկրորդ տեսացուին։ Բարի։ Ալիկին։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Ես Ալիկն եմ։ Ես Սուսաննան եմ։ Շատ հաճելի է։ Նմանապես։ Ինչ դու տակտիկ վիժով։ Բարևձեզ։ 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 Ալիկում հետ ես եկել։ Եկել եմ իմ քույրիկի Սվետլանայի հետ։ Զբտերես քույրիկի է։ Շատ հաճելի է։ Դու կամ ուսնացած ես։ Ոչ։ Եկել եք օգնեք։ Այո։ Ճիշտ է կարել։ Դե նայենք էկրանը։ Ալիկ Ախվերդյան 25 տարեկան է, մասնագիտությամբ ատամնատեխնիկ, շատ դեմոկրատ մարդ է Ալիկը, երբեք ոչինչ չի պարտադրում, այդ թվում եւ սիրած աղջկան, գնահատում է անհատականություն ունեցող մարդկանց եւ աղջիկը նրա համար նախ եւ առաջ մուսա է, միեյակ ով կարող է ոգեվորել իրեն։ Ալիկը սիրահարվել է 2 անգամ, նախընտրում է գիրթ բարետես հումորի զգացումով էքստրիմ սիրող աղջիկների եւ հենց այդպիսի մի աղջկա հետ էլ պատրաստ է ամուսնանալ, կնոջ հետ միասին կարող է եւ օթապարիկով թրջել, կարեւորը սիրի իրեն եւ լինի իրված ամուսնանալուց հետո ապրելու են ծնողների հետ, չնայած որ ունի առանձին ապրելու հնարավորություն։ Հաղորդման հովանավորն է։